Վերջին մեկ տարում արտանետումների համար սահմանված նորմերը չկատարելու համար տուգանվել է 7,193 իրավաբանական և ֆիզիկական անձ։ Խախտումների գերակշռող մասը հայտնաբերվել է Թբիլիսիում։ Հայտնում է շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսության նախարարության բնապահպանական վերահսկողության պաշտությունը։ Սեփական զեկույցների համաձայն 2023 թվականի սեպտեմբերի 4-ից գործակալության աշխատակիցները իրականացնում են ավտոմոբիլների արտանետումները Վրաստանի 4 խոշոր քաղաքներում՝ Թբիլիսիում, Ռուստավիում, Քութայիսիում և Բաթումիում։ Օրենքը ուժի մեջ մտնելուց մինչև 2024 թվականի սեպտեմբերի 3-ը բնապահպանական վերահսկողության վարչության բրիգադների կողմից տուգանվել են ընդհանուր առմամբ 7,193 իրավաբանական և ֆիզիկական անձ ավտոմեքենաների արտանետումների սահմանված նորմերը չկատարելու համար։ Եթե տուգանքը վճարվի 10-օրյա ժամկետում, ապա տուգանքի չափը կկրճատվի 20%-ով։